Խոսակցություններ կան, որ դու երեքվա այդ կատարվածից հետո Եվրոպայի Պետրոսյանի դուրս եք հրավիրել, լուրջ խոսակցություններ ունեցել, ինչքանով կհերքեք 2023-ին? Ես երկելու ոչ մի խնդիր չունեմ, այլ երեկվա իրավիճակը դուք կարող եք բոլորդել նայել, որս է մեկին վիրավորական բան չէ, էլ այդ հիմնական բարգավաճաստան կուսակության սկզբունքը, մոտեցումը, տեսակետը, որը շատ հարգալից Պետրոսյան Գևորգը ներկայացրել է, կարող 7 անգամ միացնեք եւ նայեք, որ որս է վիրավորական, նա մի անգամ ելույթից առաջել ասեց, որս է մեկին վիրավորելու ես ցանկություն չունեմ, այլ ես որ ասենք թե մեր տեսակետը, կուսակցության տեսակետը ներկայացնեմ, իսկ Պետրոսյան Գևորգի հետ մենք հանդիպանենք, որ իրար հետ գնացել են հանդիպան, ուրիշ ոչ մի բան դեռ չի եղել, թե ժամ արդիք եզրակացություններ, հեքիաթներ են պատմում, այս մի բան չկա, ուրիշ։ Ինչա։ Իսկ թոմա մեր կողմից աղմուկ չի, աղմուկը կարող է հարցնել աղմուկ կարողներին, որոնք կարող է իրար չեն հասկացել կամ չգիտեմ ինչ, մենք ինչ որ կա դենք ասել, ասեք։ Որեմ ես կարող եմ ասել, այո, հալալ է Պետրոսյան Գևորգի ցավը տանեն, որ նա լիարժեք որպես հայ քրիստոնյա ազգ, առաջի քրիստոնյա ազգն ենք, ընտանիք, սրբություն, եկեղեցի, աստվածաշունչ մեր համար անընդունելի է, որ կարող է համասեռամոլները երեխավ որդեգրեն եւ այդ երեխային դաստիարակեն, ով կարող է պատկանել դաստիարակած երեխան ինչ կարող են, մենք ավանդական ազգ ենք, որը դա բարգավաճ Հայաստան կուսակցության համար սկսած Ծառուկյանից դա անընդունելի է։ Ինչ ուզում ասա, թողածեն մենք հետամնացենք, չգիտեմ, մեր համար դա անընդունելի է։ Ասում են, որ միչեվ այժմ նման դեպք չի եղել, ըստեղության չի լինի այդ դիքնատորը։ Ցավը տանեմ, չի եղել, մենք ասում ենք, բերեք օրեք ընդունենք, մենք ված բան ենք ասում, մենք ինչ ենք ասում։ Ասում ենք, բերեք օրեք ընդունենք, որ դա իրոք մեր ազգի համար, մեր ազգի արժեքն է, ոչ ասեմ պատմությունն է, չգիտեմ, այն որ դա մենք պայ, մենք ուրիշ բան չենք ասել, ոչ ենք ասել ես, բերեք օրենք ընդունենք, որ դա մեկ անգամ եւս փակենք, թե չէ սա նայում ես դրսից են գալի, ներսից են գալի, ասեմ, իրենք չի դա ասում, ասում են, որ այդ ինչպես Արման Աբուդյանը Եկեք թեման փակենք, մենք հարցացեցի պատասխանը ուրիշ։ Հարցը չկա։ Ուրիշ թեման կա, կարծում եք կզերկեն ձայնից, թե կարծում եք կզերկեն ձայնից, թե այդ թեման փակենք։ Ում ձայն ձայնից զերկեն։ Էլի կարարատ մեզ անդը որ ասեց։ Ինչ։ Եվա Պետրոսյանը։ Ոչ Գևոր Պետրոսյանը այսօր ժողովրդի կողմից ընդունված պատգամավորն է, որտե մեկին չի վարվում, վիրավորի ոչ մի չարը իր տեսակ, այսինքն ոչ թե միայն բարգավաճ Հայաստան կուսակցության տեսակետը նա ներկայացրել, ինչու՞ է այստեղ խոսքը։ Սարուկյան, Ստամբուլյան կոնվենցիան կան դրույթներ որոշակի, որ ձեր համար ընդունելի են, թե ամբողջությամբ կոնվենցիան անընդունելի եք համարում։ Ուրեմն ես ձեզ մի բան ասեմ։ Գիտեք, միշտ էլ Ծառուկյանը անկեղծ է պատասխանում, հիմա անկեղծ ձեզ մեն պատասխանում։ Եթե ասենք թե Ստամբուլյան կոնվենցիային ուզում են դնել, որ սա մենք բռնության դեմ ենք ուզում անենք բռնություն, ձեր ցավը տանեմ, բերեք մեր հայկական ժողովրդական օրենքը ընդունենք բռնության դեմ։ Մենք տողատակերով չենք ուզում։ Ես ասում եմ, եթե այսօր բռնության դեմ է պայքարը, խնդրի չկա, բերեք մերը ստեղծենք։ Ցանկացած բռնության դեմ կրկնակի, երրակի, քառակի պատիժներ դնենք, բայց տողատակերով մենք դա չենք ընդունում, մեր համար անընդունելի է։ Ուրիշ ժողովի օրակարգում նոր նախագիծ է մտել, շուտով կքննարկվի, հանդաշահումներ արդեն կնարկվել է գողականների, այսպես ասած, օրենքով գողերին քրեական ենթամշակույթ կրող անձանց ու խմբավորումներին քրեական պատասխանատվության ենթարկել։ Ձեր դիրքորոշումը սրա հետ կապված։ Մենք այդ հարցը քննարկել ենք, որ համապատասխան այսօր դուք կարող եք բոլոր լրավատական ծառայություններով 334 սենյակ ժամը 1:30 բարգավաճ Հայաստան կուսակցության խմբակցությունը ներկա կլինի այնտեղ, որը լիարժեք ասուլիս կտա եւ ասենք բյուջե եւ դրան բոլոր ինչ որ քննարկում բոլոր, այո այո, այսօր մեր համար, որը դա քննարկել ենք, դուք այնտեղ կլսեք, հիմնական խնդիրը մեր երկրում ցանկացած հանցագործություն պատժելի է, եթե ուզում ենք հանցագործության պատժեմիջոցները կրկնապատիկ երապատիկ դարձնենք, մենք նույնպես կողմնակից ենք, բայց հիմնական այդ ինչ որ իրենք ներկայացնում են այս ծրագրում, պետք է շեշտադրումը, որ հանցանքի համար, որն է հանցանք ըստ ընդունված սահմանադրական կարգով, որ պատժելի լինի, դե չէ օթի մեջ գրելու թե հիմնավորումներ չկա, մենք պատրաստ ենք ասում ցանկացած հանցագործություն թող ներկայացնեն, որը մեր սահմանությամբ քրական օրենք գրքով պատժելա, սարկենք 5 անգամ շատ, 2 տարիա սարկենք 8 տարի, 10 տարի, բայց ինչ որ մարդու իրավունքներ կա, հիմնական կա հանցանք, հանցանք կա, պետք է հանցանք հանցակազմ լինի, որ ասենք դա մարդու իրավունքների խաթարում չլիսա հիմնական խաթարը։